Pani Jereko, Hageli, Herstadi.net. Այսօր կգանա Optima Lotto ընկերության Optima SMS վիճակախաղի հերթական 122-րդ տիրաժի խաղարկությունը։ Ինչպես արդեն գիտեք, մեր խաղարկությունն ընթանում է ուղիղ եթերում, այսօր հուլիսի 27-ն է։ Մեզ հետ միասին ստուդիայում գտնվում են հանդիսատեսներ, ովքեր կհետևեն խաղարկության ընթացքին որպես հասարակական ժյուրի։ Այս պահին իհարկե սիրով ողջունում եմ ներկայացնում ենք նրանց. Քրիստինե Պետրոսյան, Խորեն Դերմոյան, Հովսեփ Մաքարյան, շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Իդեպ, հարգելի հեռուստատեսողներ, ժյուրի կազմում մասնակցել ցանկացողները կարող են զանգահարել Optima Lotto ընկերության գրասենյակ 57 35 15 հեռախոսահամարով։ Ինչպես միշտ, այսօր ևս մեզ հետ է մեր համակարգչով աշխատող գործընկերը Գայանեն, ողջունում ենք նրան։ Նախքան Optima SMS վիճակախաղի 122-րդ տիրաժի խաղարկությունը սկսելը, տեղեկություններ ներկայացնեմ տիրաժի մասին։ Եվ այսպես, տիրաժին մասնակցել է 1041 մարդ։ Ինչպես գիտեք, բոլոր խաղացողների ցանկը ուղարկված թվային կոմբինացիաներով միջև խաղարկության անցկացումը հրապարակվել է ընկերության Optima Lotto.am կայքում, որի հետ դուք նախապես կարող եք ծանոթանալ։ Մյուս կարևոր թիվը Optima SMS վիճակախաղի 122-րդ տիրաժի ընդհանուր շահումային ֆոնդի չափն է։ Կանոնների համաձայն այն կազմում է ընդհանուր ծոմսերի արժեքի 50% և կախված է մասնակիցների քանակից։ Այսօր մեր շահումային ֆոնդը հավասար է 105,000 դրամի։ Մենք ունենք 4 շահումային կատեգորիա, ինչպես գիտեք՝ հնգանիշ, քառանիշ, եռանիշ և երկնիշ։ Նշված ընդհանուր շահումային ֆոնդը բաշխվում է ներողություն և կանոնների համաձայն հնգանիշ կատեգորիայում 30% շահումային ֆոնդին ավելացվում է 1 միլիոն դրամ լրացուցիչ բոնուսային շահում։ Այսպիսով Optima վիճակախաղը հնարավորություն է տալիս յուրաքանչյուր օր խաղարկության ընթացքում շահելու 1 միլիոն դրամից ավելի գումար։ Եթե որևէ կատեգորիայում լինեն մի քանի շահողներ, ապա գումարը հավասարապես կբաշխվի նրանց միջև, իսկ եթե շահողներ չլինեն, ապա տվյալ կատեգորիայի շահումային ֆոնդը ամբողջությամբ կփոխանցվի ներքևի կատեգորիայի շահումային ֆոնդ, բացի 1 միլիոն դրամ բոնուսային շահումից։ Իսկ կատեգորիաները բաշխվում են հետևյալ կերպ. 30%-ը հատկացվում է հնգանիշով շահումներին, 25%-ը քառանիշով շահումներին, 20%-ը եռանիշով, իսկ մնացած 25%-ը երկնիշով շահումներին։ Եվ այսպես ուշադրություն, հարգելի հեռուստադիտողներ, մենք սկսում ենք 122-րդ տիրաժի խաղարկությունը, ինչպես արդեն գիտեք, խաղարկությունն անցկացվելու է այս օտոդրոնի միջոցով, որի մեջ շատ շուտով կտեղավորենք 0-9 համարակալված թվերի հավաքածուն։ Իսկ դրա համար իհարկե այս պահին կխնդրենք ժյուրի անդամներից որևէ մեկին մոտենալ մեզ։ Խնդրեմ, համեցեք։ Ընտրեք հավաքածուներից որևէ մեկը։ Համոզվեք, արդյոք բոլոր թվերը տեղում են և կարող եք տեղավորել օտոդրոնի մեջ։ Շնորհակալություն։ Եվ կխնդրենք ձեզ սեղմել կոճակը։ Շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Եվ այսպես, հարգելի հեռուստադիտողներ, 122-րդ տիրաժի խաղարկությունը սկսված է, բոլորին մաղթում ենք հաջողություն և սպասում առաջին թվին։ Իսկ առաջին թիվն է մեզ մոտ թիվ 7։ Երկրորդ թիվը թիվ 3։ Երրորդ թիվը թիվ 6։ Չորրորդ թիվը թիվ 0։ Եվ վերջին 5-րդ թիվը թիվ 1։ Այսպիսով 122-րդ տիրաժի շահող կոմբինացիան է 7-3-6-0-1 թվերի հավաքածուն։ Կրկնում եմ 7-3-6-0-1։ Ինչպես գիտեք, հարգելի հեռուստադիտողներ, թվերի հերթականությունը մեր խաղում նշանակություն ունի, այսինքն շահել է թվերի հենց այս հերթականությունը։ Իսկ շահող կատեգորիաներ մեր խաղում համարվում են երկնիշ կատեգորիայում 7-3, եռանիշ կատեգորիայում 7-3-6, քառանիշ կատեգորիայում 7-3-6-0 և հնգանիշ կատեգորիայում 7-3-6-0-1 թվերը։
Հիմա մեր օգնականը համակարգչի օգնությամբ, որը մեջտեղակայված է բոլոր մասնակիցների ցանկը, մեզ ցույց կտա, թե քանի շահող ունեն յուրաքանչյուր կատեգորիայում եւ որքան են կազմում շահումների չափերը։ Սակայն միջնան աշխատանքի ավարտը հիշեցնեմ օպտիմայ SMS վիճակախաղի կանոնները։ Եվ այսպես, խաղի մասնակցելու համար անհրաժեշտ է 70-05 կարճ համարին ուղարկել հնգամիշտ թվային կոմբինացիա, որի մեջ թվերը չպետք է կրկնվեն։ Թվերը հավաքվում են առանց արանքների, մեկ SMS-ի արժեքը կազմում է 200 դրամ։ SMS ուղարկելուց առաջ համոզվեք, որ ձեր հեռախոսի հաշվեկշռում բավականաչափ գումակը, այլապես հայտը չի գրանցվի։ Խաղին կարող են մասնակցել միայն Beeline կանխավճարային քարտ ունեցող բաժանորդները։ Որքան մեծ լինի մասնակիցների թիվը, այնքան մեծ կլինի նաև մեր շահումային ֆոնդը։ Եվ այսպես, հարգելի հեռուստատեսողներ, տվյալները մեզ մոտ արդեն պատրաստ են։ Հնգանիշ և քարանիշ կատեգորիայում մենք շահողներ չունենք, եռանիշ կատեգորիայում ունենք մեկ շահող, ով շահել է 78,100 դրամ, և երկնիշ կատեգորիայում ունենք 7 շահողներ, որոնցից յուրաքանչյուրը շահել է 3,800 դրամ։ Շնորհավորում ենք բոլոր շահողներին և տեղեկացնում, որ շահողների ցանկը, ինչպես միշտ, կհրապարակվի optimaloto.am կայքում և Silavoy Express հերթում։ Վերջում եւս մեկ անգամ հիշեցնեմ Optima SMS վիճակախաղի կանոնները։ Եվ այսպես, հարգելի հեռուստատիտողներ, խաղի մասնակցելու համար 70-05 կարճ համարին պետք է ուղարկել հնգամիշտ թվային կոմբինացիա։ SMS ուղարկելուց առաջ համոզվեք, որ ձեր հեռախոսի հաշվեկշռում բավականաչափ գումարը, այլապես հայտը չի գրանցվի։ Կոմբինացիայում թվերը չպետք է կրկնվեն և պետք է հավաքվեն առանց արանքների։ Շահումային ֆոնդը կազմում է տվյալ խաղարկությանը մասնակցող տոմսերի ընդհանուր արժեքի 50%-ը, որին մշտապես ավելացվում է 1 միլիոն դրամ բոնուսային շահում հնգամիշտ կատեգորիայի շահողների համար։ Խաղարկությունները կայանում են ամեն օր, բացի շաբաթ և կիրակի օրերից, սակայն SMS կարող եք ուղարկել շաբաթվա բոլոր օրերին և ցանկացած ժամին։ Օպտիմա վիճակախաղը յուրաքանչյուր խաղարկության ընթացքում հնարավորություն է տալիս շահելու 1 միլիոն դրամից ավելի գումար։ Եթե դուք հասցնեք SMS ուղարկել միջև խաղարկության օրվա ժամը 12:00-ին, նույն օրը երեկոյան կիմանաք արդյունքները։ Տեղեկացնում են, որ այսօրվա խաղարկության տեսակցությունը կկրկնվի վաղ առավոտյան ժամը 9:15-ին, ինչպես նաև տեղեկացնում են, որ մեր խաղարկությունների բոլոր տեսանյութերը ցանկացած ժամանակ կարող եք դիտել optimaloto.am կայքում։ Եվս մեկ անգամ շնորհավորում ենք այսօրվա բոլոր շահողներին, իսկ նրանք, ովքեր չունեցան այսօր շահումներ, մեզ կարող են միանալ մեր հետագա խաղարկությունների ընթացքում։ Հիշեք, որ մեր խաղարկությունների ընթացքում մշտապես կարելի է շահել 1 միլիոն դրամից ավելի գումար։ Ձեզ հետ Տաթևիկ Ավետիսյան, ներսը դեսություն մինչ երկուշաբթի։